Հայաստանի անվարորդների տրամադրությունը մի քանի օր է բարձրանում է, այն ուղիղ կապ ունի բենզալցակայաններում վառելիքի գնանկման հետ։ Բենզինը տարեսկզբից շարունակաբար էժանանում է տասական դրամով։ Այս պահի դրությամբ բենզինի մանրածախ վաճառքի գինը ռեգուլյար տեսակի բենզինի գծով կազմում է 430 դրամ, անցած տարվա սկզբի 480 դրամի համեմատ։ Փետրվարի 9-ի ռեգուլյար տեսակի բենզինի լիտրը 440 դրամ էր, ամսվա սկզբին 450 դրամ։ Միջդեռ ուղիղ 1 ամիս առաջ, հունվարի 12-ին 470 դրամ էր։ Ստացվում է, տարեսկզբից ռեգուլյար բենզինը էժանացել է ընդհանուր առմամբ 40 դրամով։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը հետևում է շուկայի երկու խոշոր ներգրողների՝ CPS-ի և Flash-ի գնային քաղաքականությանը։ Պրեմիում և սուպեր տեսակի բենզինի ու դիզվառելիքի դեպքում ևս գրանցվել է տասական դրամով գնանկում։ Պրեմիումի լիտրը արժե 450 դրամ, սուպերինը 480 դրամ, դիզվառելիքն էլ 430 դրամ է։ Արտակ Շաբոյանի խոսքով այսպիսի գներ չկան նույնիսկ եվրոպական երկրներում։ Եվրոպական երկրներում և Հայաստանում բենզինի գները գրեթե նույն չափով են նվազել։ Բացառություն է կազմում Ամերիկայի Միացյալ Նահանգները, որտեղ բենզինի գները մեծ չափով նվազում են։ Միացյալ Նահանգներում վաճառվող բենզինի գինը գոյանում է հիմնականում հենց Ամերիկայում արդյունահանվող և վերամշակվող նավթի արժեքի հիման վրա, այն էլ վերջին ամիսներին սրընթաց ընկել է։ Հայաստանում վաճառվող բենզինի գնում նավթի մասնաբաժինը ընդամենը 10% է, առյուծի բաժինը ձևավորում են տրանսպորտային ծախսերը և հարկերը։ Թեև Հայաստանը միակ երկիրը չէ, բենզին ներմուծող բոլոր երկրներում կա այդ խնդիրը։ Այս պահին համաշխարհային շուկայում 1 լիտր բենզինի միջին գինը 1 $07 է, ամենացածրը Վենեսուելայում է 2 $, իսկ ամենաբարձրը Նորվեգիայում 1 $84։ Այդուամենայնիվ, ըստ Արտակ Շաբոյանի, միջազգային շուկաներում վառելիքի գների նույնիսկ կտրուկ փոփոխությունները Հայաստանը միանգամից չի զգում, դրա համար անհրաժեշտ է մոտ 2 ամիս։ Մեր ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ ձեռքբերման գները որոշակի ժամանակահատված հետո են իրենց ազդեցությունը թողում վաճառքի գների վրա, որովհետև երբ որ ավելի էժան գներով է բենզինը ձեռք բերվում, նոր խմբականակներ են ստացվում, միաժամանակ տնտեսվարողների մոտ առկա են նաև 5 խմբականակներ, որոնք համատարբեր ավելի բարձր գներով են ձեռք բերված։ Հայաստանը բենզինը ներկրում է հիմնականում Ռուսաստանից։ 2014 թվականին շուկայի երկու խոշոր խաղացողները ներմուծել են 120,000 տոննա, 50%-ով պակաս քան 2011-12 թվականներին։ Մրցակցային հանձնաժողովը բացատրում է, հայաստանցի վարորդների նախասիրությունները փոխվել են, բենզալցակայանները սկսել են զիջել իրենց հաճախորդներին գազալցակայաններին։ Լիլիթ Ասլանյան, Հարութ Հակոբյան, ժամադրատվական։